ներկայացել մտերմություն Տիկին Մնացականյանի հետ եւ նրա գործով ինչպեսի արտիստ ցորցրեց Հայաստանը։ Դե նախ շատ ցավալի է երիտասարդ համարյա տարիքում ինքը մենք մի սերնդեցինք։ Մտերմությունս սկսվել է դերոս ինստիտուտից, մենք միասին ենք սովորել, ես ռեժիսորական ու ինքը դերասանական։ Ցավոք մենք իրար հետ չենք աշխատել ոչ կինոյն, ոչ թատրոնում, բայց միասին ինստիտուտում ենք աշխատել նույն կուրսում։ Ես իրան հիմա էլ հիշում եմ, ես իրան տխուր չեմ կարողանում հիշել, այդ տեսակ մարդ էր ինքը, ինքը կյանքով լիքը, երջանկությամբ լիքը, բոլորին երջանկություն սովորեցնող, թվում էր թե բոլոր ցավերին թեթև նայող, բայց դե ումքը կուրտից բռնենք, ինչև է ինքը, այո հետաքրքիր մի գույն, շատ հետաքրքիր մի գույն մեր արտիստական կյանքում պակաս է, շատ։ Ինչպեսին եք հիշելու նրան։ Ուրախ, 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 մի շատ հետաքրքիր պատմություն կա, եթե կարելի է պատմեմ։ Մի ներկայացում էին կարել, որտեղ ես մահացածի դեր էի խաղում, եւ այդ նկարը սեպ ժապավենով ներկայացումից հետո դրվում էր մեր այդ զգեստա սենյակում, այս առաջին պլանում դրված էր, Լալան չէր նայեր ներկայացումը։ Մի օր մտնում է այնտեղ, դուռը բացում է, տեսնում է իմ նկարը սև ժապավենով, ու սկսվում է հիստերիկա մոտը, ոնց է, Դավիթ Մերելյան չեք ասել, ես ինչա, վատանում է, ասում են հանգստացի, չի մերը ներկայացում, չի լսում, բացարձակ չի լսում, վերջը մի կերպ հանգստացնում են, ուշքի են բերում, հաջորդ օրին արդեն ես գիտեմ պատմությունը, ինստիտուտ դիմաց կանգնացա, մոտեցա մեկի հետ զրուցում էր այդ մարդուն, շուրջ, մոտեցա ձեռքս դրեցի ու զինասի, լա, շուր եկավու, խանակ ընկալը եկավու, շատ հրռում էր, գրկել էր ինձ պատճեր, թե ոնց էր նոր են աշխարից հետ է եկել, է աստվածոքին լուսավորի, շատ ցավալի է, շատ, շատ, ոչ միայն որ ինքն է իմ ընկերը, ամուսինն է, Աշոտն է ընկերս, մենք բոլորս ընկերներ ենք, միասին կայացանք, միասին մեծացանք, միասին հասանք էսօր, շատ եմ ապսոսում։ Հիվանդությունների մասին տեղյակ էիք։ Մինչև ես վերջերս ոչ, ասում էին, որ ինչ-որ խնդիր ունի, նոր էլ հենց խոսում էի, բայց պարզվեց այո խնդիր ունեցել և ինքը առանձնապես լուրջ չի վերաբերվել դրան, առանձնապես լուրջ չի վերաբերվել դրան, բայց երևի սպասելի էր, եթե այդ տեսակ հիվանդություն է, սպասելի էր։ Ես եմ շնորհակալ, որ ճանաչել եմ, որ ընկերություն եմ արել, Աստված հոգի պսով։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։